Վստահում եք ընտրությունների արդյունքներին։ Ես Արցախից տեղահանված եմ, այդ ավազակի պատճառով։ Ինքը թուրք, չորս կողմը թուրք բերած, ընտրություններն կեղծեց, Գագիկ Ծառուկյանն չհաշվեց, որ առաջի տեղն է։ Սամվել Կարապետյանն նույնպես, Քոչարյանը նույնպես կեղծեց։ Մարտի 1-ն ա բերում առաջ։ 5000 զոհ, 12000 վիրավոր, անհատ կորածներ։ Արցախի ղեկավարությունը լրիվ բանտում հատնված։ Նրանից ինչ խոսեմ։ Կեղծեց այդքան սաղ ընտրություններն, ինքը եկավ ծափ ա տալիս իր խունդայի հետ։ Ինչ համար նրա ես երաշխավոր եմ։ Որպես ինչ, ասեմ, հա, ապրես, որ կեղծել ես, այսքան մնի։ Դուք էլ եք այն կարծիքին, որ ընտրությունները կեղծվել են։ 100%։ Պետք է որ չառնես, որտեղ մտնում է թքում են երեսի։ Ոնց էլա որ ինքը ոնց առաջ գնաց։ Ոնց եղավ։ Մե ոնց ուզեց, անց էլ արեց մարդը։ Իրա ձեռը չի, գրիշն էլ թուղթն էլ։ Դուք էլ եք այն կարծիքին, որ ընտրությունները կեղծված են։ Այո։ Ինչու՞։ Որովհետև ցույց է տալի, որ ամեն ինչ կեղծ է։ Ինչից են հասկացվում, որ ընտրությունները կեղծ են։ Հեռուստացույց ցույց են տալի, նայում ենք, տեղյակ ենք լինում։ Իրանց ձեռն է ամեն ինչ։ Ինքը իրան ընտրել է, սա մեռավ կյանքի։ Ինքն ա ընտրել իրեն, ուրիշ ոչ։